Բարի լույս, երելի հեռուստահետողներ, բարի լույս Ռուբեն, բարի լույս երելի գործընկերներ, շնորհակալություն հրաշալի երաժշտության համար, իսկապես ամառը ընդրամադրություններ մեր երաժշտական անկյունում, ամառը ինչով է լավ, որ կարողանում ենք շրջել Հայաստանով եւ Արցախով, մենք ունենում ենք այդ ժամանակը, գտնում ենք այդ ժամանակը անցկացնել ավելի շատ ժամանակ ընտանիքի հետ ու կան անհատներ, կան կազմակերպություններ եւ հիմնադրամներ, որոնք մեր այդ հանգիստ ավելի հետաքրքիր են դարձնում, խոսքս փառատոնների մասին է, ու այս պահին խոսելու ենք Բերթավան հիմնադրամի կազմակերպած Ջանգյուլում փառատոնի մասին, որ անցկացվելու Տավուշի մարզի նոյեմբերյանի սարերում հուլիսի 23-ին եւ 24-ին։ Ավելի մանրամասն արդեն կխոսենք մեր հյուրերի հետ, իսկ մեր հյուրերն են Բերթավան հիմնադրամի տնօրեն Մարտին Մարաղճյանը, բարի լույս, եւ Բերթավան հիմնադրամի հանրային կապերի պատասխանատու Ասպրան Փարսադանյանը, բարի լույս։ Ո՞նց եք։ Լավ ենք։ Ես խնդրում եմ ինձ հիշացնեք ուղղակի Ջանգյուլում խաղի մասին, որովհետև ես իրոք մոռացել եմ, թե դա ինչ է, ոնց է։ Չնայած նաև հաղորդում սկիզբը խոսում ենք, որ ամեն շրջան իր յուրահատուկ ձևն ունի, հա, անցկացնելու այդ խաղերը կազմակերպելու, նաև ձեր յուրահատկության մասին այս խաղը։ Շատ լավ, եթե դեմ չեք, ես կներկայացնեմ Ջանգյուլում խաղը, վարդավառին կիցարվող ծիսակատարություն է, եւ իհարկե ինչպես նույնիսկ վարդավառը ամեն շրջանում յուրահատուկ ձև է նշվում, եւ ասեմ ձեզ, որ նոյեմբերյանում սա այս տոնին շատ ավելի յուրահատուկ ձևով են վերաբերում եւ ավելի մեծ են նշում, ինչպես նոր տարին օրինակ, պատկերացրեք, կարելի է ասել, որ անկեղծ ընդ սիրում են։ Այո, այո, եւ երբեմն նաեւ դեպք են լինում, երբ մարդիկ կարտերգից վերադառնում են վարդավառը նշելու համար, եւ մենք հասկացանք, որ սա լավագույն տոներից մեկն է, ավելի մեծ, ավելի ավանդական դարձնելու եւ նաեւ հյուրընկալելու այլ քաղաքներից, այլ մարզերից մեր հայրենակիցներին։ Եվ Ջանգյուլում խաղի մասին ձեզ պատմեմ, Ջանգյուլումը տարբեր մարզերում տարբեր ձև են խաղում, այսպես ասած, մենք ընտրել ենք այս տարբերակը, աղջիկների մեջից մենք ընտրում ենք հարսիկի, ով 2 օր մեր ամբողջ փառատոնի ընթացքում պետք է լրակյաց լինի եւ չխոսի տղաների հետ, բայց որպեսզի նրան չբացահայտեն, թիմից 7 հոգի, աղջիկներից եւս 7 հոգի պետք է միանա հարսիկին եւ լուր լինի։ Իսկ տղաների մարտահրավերն այն է, որ իրենք պետք է գտնեն, թե ով է հարսիկը։ Իսկ հենց Ջանգյուլումի օրը պետք է աղջիկները ծաղիկներ հավաքեն, իսկ տղաները, գնանք, տղաները ծաղիկ հավաքեն, իսկ աղջիկները ջուր բերեն 7 աղբյուրից, այս 7-ը որպես սիմվոլիկ սուրբ թիվ անընդհատ շրջանառվում է։ Իհարկե կարող են նաև հակառակն անել, աղջիկները ծաղիկ հավաքել, պսակներ հյուսել եւ այլն, բայց հիմնականում աղջիկները ջուր են բերում կժերով, եւ արդեն Ջանգյուլումի օրը մենք վիճակներ ենք գցում, եւ ամեն մարդ իր որևէ իրը գցում է այդ կժի մեջ, սուրբ ջրի մեջ, այսպես ասած, եւ հանում ենք վիճակը, կարդում ենք եւ տեսնում ենք, թե ինչ է սպասում այդ առարկայի տիրոջը, եւ ավանդույթ կա, որ այն մարդու առարկան են, թե հստակ։ Չէ, դրանք բախտը գուշակող բաներ են, հիմնականում դրական, երևի Անուշից, Թումանյանի Անուշից գիտենք այդ վիճակը։ Գնանք բախտի փող։ Չէ, շատ հետաքրքիր է, իսկապես, եթե մենք 23-ին գանք ընկերներով, ինչ որ մեր ընկերներից մեկին աղջիկ ընտրելու են հարս, որը պետք է 2 օր լուր լինի, եւ ինչպես են տղաները բարձելու։ Պետք է տեսնեն, ով չի խոսում հարսը։ Բայց այն 7 խոսում, բայց ընկերները չի խոսում։ 8 աղջիկ չի խոսում։ 8 աղջիկ չի խոսում, ո՞նց իմանում։ 2 օր։ Իա, փորձում են խոսացնել, բայց հրաշալի է, որ չի ստացվում։ Բայց չէ, իրականում բարձանում է խնդիրը, որը ժամանակի պարզապես հարմար առիթ են գտել լրացնել կան։ Ավանդույթն այն է, որ դա չի գտնել հարսին։ Բայց բարդը 8 հոգի չեն խոսում, միևնույնն է, ոչ մի կերպ չեն կարող տղաները իմանալ։ Բայց մեկը շփոթված որևէ բար փոխանակի եւ արդեն պարզ լինի, որ ինքը հարսի կը չէ։ Շփոթվողը հենց հարսը լինի։ Այդպիսի ցամանապակումներ չունենք։ Հարսը փեսային հանդիպումը։ Չէ, փեսա այս դեպքում չունենք, ուղղակի առաջի վիճակը ումը որ լինում է, այսինքն առաջի իրը ումը դուրս է գալիս, հարցը վերցնում է, ուրեմն ինքն այս տարի գտնելու է կամ իր երկրորդ կեսին կամ ամուսնանալու է, եւ հենց այդ օրն էլ մի ամբողջ ծես է տեղի ունենում, հարսիկը շորերով հարսի, ընտրում է վիճակը եւ առարկան, այսպես որոշում ենք, թե այս տարի ում ինչ է սպասվում։ Ասենք թե որ քիչ առաջ որ բանեն ասել, մենք ընկերներով գանք, մենք ընկերներով ուղղակի չենք կարող գնալ, որտեղ միջև գնալը պետք է հայտեր լրացնել։ Հայտեր պետք է լրացնել։ Ինչ հայտեր պետք է լրացնենք։ Ինչ է պետք դրա համար։ Դրա համար պետք է այցելել Բերթավան.am կամ մեր Facebook-յան կայքը, այնտեղ կա հղումներ, հղումներով հայտերը լրացվում են, հայտերից հետո արդեն մեր աշխատակիցները կապնվում են
հայտ լրացրած մարդկանց հետ ու արդեն պայմանավորում են պայմանները, ժամերը եւ այլն։ Տարիքային սահմանափակում նույնպես չկա։ Չէ, տարիքային սահմանափակում իհարկե չկա, որովհետեւ դա ինքը հենց վարթավառնա վարթավարի ժամանակ է նշվում եւ բացի ջանգյուլում խաղից, որը անցկացվում է ժամանակ, այդ օրինակ նա վարթավար է, ասենք իր բոլոր միջոցառումները ջրոցիններով եւ այլն, դրա համար չկա տարիքային սահմանափակում։ Երեխաները նույնպես կարող են գալ։ Միանշանակ երեխաները են գալի, մարդիկ ընտանիքներով են գալի, ինձ որ երեխաների հետ կապված խնդիր չկա, նույնիսկ մենք ունենք այնտեղ մարդիկ, ովքեր զբաղվելու են հենց երեխաների հետ, այսինքն երեխաների զբաղմունքն են անցկացնելու, այդ դեպքում մտածում ծնողները իսկ մտածելու կարեկել չունեն, թե ինչով պետք է զբաղվեն երեխաները, որտեղ զբաղացնելու են երեխաները։ Հրաշալի, եւ այն բոլոր մեծահասակները, որոնք ջանգելում խաղը չեն ուզում խաղալ, կրկին զբաղմունքները շատ են, երաժշտական անկյուններ կլինեն, բազմաբովանդակ միջոցառումների շարք է կազմակերպել, կխնդրեմ հակերշ ներկայացնել։ Այո, մենք հնարավոր ամենքեր փորձում ենք մարդկանց մոտեցնել տավուշ աշխարհին, մշակութային առումով, երկերաշտության առումով, նաեւ սնունդի առումով, եւ նաեւ ասեմ դες, որ հատուկ վարթավարի տոնի համար նախատեսված ուտելիքներ ունենք, որոնք անպայման կրկին հյուրասիրելու ենք, օրինակ նազուկը, տումբրակը, որոնք ձեզ գուցե ոչինչ չասեն։ Դրանք հատուկ հենց այդ դրանք անուշեղեններ են, այո, եւ հենց հատուկ այդ տոներին անհնար է որ չպատրաստեն, այդպիսի ավանդույթ կա։ Իսկ զբաղմունքների առումով մենք այս տարի ունենալու ենք նաեւ տաղավարներ, որտեղ ներկայացված է լինելու այն կենցաղը, որտեղ տարիներ առաջ ապրել են մեր տատիկ պապիկները, այն առարկաները, եւ նաեւ ֆոտոզոնա է լինելու այս առումով, ունենալու ենք տուրեր, արշավներ, տավուշ աշխարհ, և նաև իհարկե խարույկի շուրջ երկու պար ունենալու են հյուրեր Երևանից, Սասնածռեր, Բարի խումբն է լինելու, և Վրաստանից ունենք երաժշտական խումբ հյուր, այսպիսով մենք ամբողջ օրը զբաղեցնելու ենք մարդկանց տարբեր։ Ընտրությունը շատ մեծ է, եթե ջանգլում չես ուզում խաղաս, ջանգլերը առաջարկել են, իսկ որտեղ որ տարածքի բարձունքները, այսինքն այն վայրերը, որտեղ նոյեմբերցիները շատ շատ են սիրում, շատ գեղեցիկ վայրեր կա, նա մանավանդ ասենք դրսից եկած հյուրերի համար, եթե չեն ուզում զբաղվեն ջանգլում, շատ հանգիստ կարող են, ասես ասած, օգտվել ջիպ տուրից եւ հայցելել այդ վայրերը տեսնել, միաժամանակ ծանոթանալ նաեւ սարերին, որտեղ իրականում շատ տարբերվող է Հայաստանը եւ մեր համար, եւ ընդհանրապես նոյեմբերում ավելի բնություն շատ ավելի արտահայտված է, հատկապես տավուշը, իսկապես հրաշք է ու հրաշալի առիթ է նախ, որ վերականգնում եք, պահպանում եք մեր ավանդույթներ ու այդ ամենը անում եք նաև այնպես, որպեսզի և լավ ժամանակ անցկացնեն, և տեսնեն, ճանաչեն ու սիրեն մեր հայրենիքը, շնորհակալություն ձեզ դրա համար։ Բերթավան հիմնադրամից խոսենք, պարոն Մարչյան, ինչ գործունեություն է ծավալել այս ընթացքում, որոնք են նպատակները, առաքելությունը։ Բերթավան հիմնադրամը ստեղծելու գաղափարը շուտվանից կար ու բերթավանցիների, այսինքն հիմնականում բերթավանցիների մոտ, ասես տարբեր մարդկանց մոտ, բայց այսպես ասած հիմք հանդիսացավ Բերթավան հիմնադրամը ստեղծելուն, արդեն վերջնական քայլ անելուն 20 թվականի պատերազմից անմիջապես հետո, 20 թվականի պատերազմի ընթացքում նույնիսկ դրսի բերթավանցիները, երկրորդում ապրող բերթավանցիները հանգանակություններ են ուղարկում, որով օգնում ենք բանակին։ Երբ որ պատերազմը ավարտվեց, պատերազմի վերջում այսպես ասած որոշեցինք, որ քանի որ կա արդեն հանգանակություն հավաքելու մեթոդը, ու այդ հանգանակությունը, որպեսզի չգնա ինչ-որ անհատի, անհատների միջոցով չօգտագործվի, ստեղծել Բերթավան հիմնադրամը, հավաքել հիմնադրամում, որտեղ կա 10 հոգեբարձությունների խորհրդի անդամներ, իրանք են որոշում ամեն ծախս, ուր պետք է գնա, ինչի համար պետք է ուղղվի, և ընդհանրապես ցանկացած որոշումներ, ասեմ, որ հոգեբարձությունների խորհրդի անդամները հիմնական բերթավանցիներ են արտերկրում ապրող, Հայաստանում ապրող, Բերթավանում ապրող, հասարակության տարբեր շերտեր են ներկայացնում, տարբեր տարիքային, տարբեր գործունեության, որոնք ամեն մեկի իր փորձը փորձում է ներդնի Բերթավան հիմնադրամում և Բերթավանը զարգացնի։ Բուն նպատակը Բերթավան հիմնադրամ, դա Բերթավանի զարգացումն է։ Այսինքն նպատակ ունենք մեր ուժերը, մեր ֆինանսները, մեր գիտելիքը, մեր փորձը համախմբել և դրանով օգնել Բերթավանին, որ Բերթավան էլ ավելի զարգանա։ Ասենք որ նշենք նաև, որ այս տարի փառատոնի ամբողջ հասույթը ուղղվելու է անցած տարի, անցած տարվա փառատոնը, քանի որ փորձնականները այնտեղ այսպես ասած հասույթ չեղավ, բայց այս տարի եւ հետագայում էլ փորձել ենք փառատոնի ամբողջ հասույթ ուղղել գյուղի ինչ-որ խնդրի լուծմանը։ Տվյալ դեպքում այս պահին մեր Բերթավան գյուղի դպրոցի երկու միջանցքների եւ երկու մասնաշենքերը եւ ճաշան միացնող միջանցքի համար կար նյութեր
care gurzacan cazma care ți-am comis terama de vreun nivel, baiți aspire să vei anulăm nașca tancnele amar cazma care pe lumbar finanțe chicar, e de plus teranța stări din medel mezait cantranco, ai stări hat cast men gumar dran, ida can mașca tancnele e spain arten tanumen, anca ahtan din chican gumar ca va cunci can ceva că bertavan imedam da ida can asnelue, baiți gumar n-am bocșam ogre lung teran. Înșlaf, mes menume în tamene, bieves mecan cam în șestenc, vor juli six ani, rechin, e xan și sim, pet că am pe mam bertavan gânat. Ete hagița se. Ete ira ertin, hagal n-am pe mam, baiți ete ce cu zumi jangulu, hagal alternativa, bai șat, dar bert, dar a ceac nercan, nu n-ar avea nici cavor, ca ori că trebuie da, u hagița s-a scăs nel ore. Și tana ca lui sunt zes, el ne respect, el arăta cum e zes, merge jangulu, merge dacă chiar vire așa ca despre scatar, mă mi-a simt lesen, va elen cu. Porțin că și-au mai